Թուրքիան Ադրբեջանի հետ կմնա նույնիսկ եղբայրական բռունց քամատեղ զորախաղերից հետո։ Մինչև Զանգեզուրի միջանցքի բացումը նման հայտարարություն է արել Թուրքիայի խորհրդարանում այդ երկրի պաշտպանության նախարարը։ Դեկտեմբերի սկզբին Իրանի սահմանների մոտ են երկու երկրները ցուցադրում մկաները, ինչի նպատակն ըստ վերլուծաբանների Թեհրանին ցույց տալն էր, որ Բաքուն եւ Անկարան վճռական են Սյունիքով միմյանց հետ կապվելու հարցում։ Մենք շարունակում ենք օգնել եղբայրական Ադրբեջանին մեր չափանիշների համաձայն զարգացնել բանակը։ Վերջերս մեծամասշտաբ զորավարժություն անցկացրինք Ադրբեջանի տարածքում եւ Ադրբեջանի հետ կմնանք նույնիսկ մարզումների ավարտից հետո, մինչեւ Զանգեզուրի միջանցքի բացումը։ Նա ասել է, որ իբր թե Թուրքիայի եւ Ադրբեջանի պահանջները Զանգեզուրի միջանցքի բացման պահով արդար են եւ Թուրքիան մինչև վերջ լինելու Ադրբեջանի կողքին։ Կարեն Իգիթյանի համար տարօրինակ չէ Թուրքիայի պաշտպանության նախարարի ոգևորությունը։ Հուլուսի Աքարը Կովկասի հարցերով լավագույն մասնագետներից է, պնդում է քաղաքագետը։ Աքարը հստակ գիտի, թե ինչ է հիմա պետք իրենց եւ գիտի նաեւ, որ Հայաստանը քաղաքական առումով հիմա շատ թույլ է եւ պետք է ամեն գնով փոկել առավելագույնը։ Այն է, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Հայաստանը միանշանակ պետք է դրան պատրաստ լինի ու պետք է մենակ չմնա։ Սա պատերազմի տեսության ամենակարևոր հիմքերից մեկն է, որ դու պետք է մենակ չլինես, պետք է ստեղծես դաշինքներ եւ պետք է ոչնչացնես ճշնամուտ դաշինքները, որը Հայաստանը իհարկե չի անում, հակառակ ուղղությամբ ենք մենք այս պահին գնում։ Իսկ Բաքուն դաշնակիցների, Թուրքիայի, Միացյալ Նահանգների, Իսրայելի ու Մեծ Բրիտանիայի հետ վարպետորեն է աշխատում։ Այդպիսի տպավորություն է ստացել Իգիթյանը։ Ադրբեջանն այնքան ամուր է զգում այդ երկրների թիկունքը, որ պատկերավոր ասած թքած ունի անգամ Թեհրանի զգուշացումների վրա։ Իրանը, մենք գիտենք, բազմաթիվ խնդիրներ ունի արդեն ներսում, որը իհարկե պետք է հասկանանք, որ դա էլա դրսից հրահանգված։ Կովկասում նոր սադրանքների գնալու թուրք-ադրբեջանական տանդեմի մտադրության մասին վկայող եւս մեկ փաստի վրա են ուշադրություն հրավիրում փորձագետները։ Թուրքական բանակի գեներալ լեյտենանտ Բայթիար Էրսայը նշանակվել է Ադրբեջանի պաշտպանության նախարարի խորհրդական եւ արդեն ադրբեջանական բանակի համազգեստով անցել ծառայության։ Վերլուծաբանի կարծիքով հենց այս փուլում ՆԱՏՕ-ական բանակի Թուրքիայի զինուժի գեներալ Բաթիար Էրսայի նշանակումը Ադրբեջանում պատահական չէ։ Այսպես ըստ էության Ադրբեջանի զինուժը ուղիղ կապի է դուրս գալիս ՆԱՏՕ-ի հետ, քանի որ Ալիևն ուզում է պոկվել Մոսկվայից եւ միանալ Արևմուտքի ռազմաքաղաքական դաշինքին։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Մնոյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր, Երևան։